Հիմա հայլային հետ քաշման։ Սա խնդրահարույց շատ ես այստեղ մենք ապացույցներով հիմնավորել ենք եւ հիմա լրացուցիչ զեկույցի ընթացքում Բնական կողմից մեր կողմն են քաղաքացիական բնակչությունն ու սահմանային բնակավայրերը, չէ՞։ Հետո մեր հետքաշումը գան, պատկերացնում եք, մեր զորքերը այնտեղ մեր տեղակայված պաշտպանող դիրքերում եւ այլն, թողեն հետ գան, բա մենք երաշխիք ունենք, որ այդ ադրբեջանական զինված ծառայողները չեն ձեռնարկի, ասենք, այսինքն առաջարկը ավելի շահական է ադրբեջանական կողմի համար։ Այսպես ասեմ, մեր չգիտեմ, դա քաղաքական ես չեմ ուզում քաղաքական բանի մեջ իմ մտնել, մեր Քաղաքացիների իրավունքների տեսանկյունից մեր զինված ծառայողներն են նրանք նրանց պաշտպանում, հասկանու՞մ, մեր տղեկներն են նրանց պաշտպանում, մեր քաղաքացիական բնակչությունը։ Իսկ մեր ադրբեջանական զինված ծառայողների հեռանալը այնտեղից անհրաժեշտ է, որ մեր ժողովուրդը, մեր հայրենակիցները շնչեն, հասկանու՞մ եք, նրանք կարողանան իրենց անվտանգության համար չանհանգստանան, արոտավայր հանգիստ գնան, գյուղատնտեսական տարբերակը ադրբեջանցիներին հետ տանել այն գիծը, որտեղից նրանք առաջ են։ Չէ, այն գիծը դա այդ է ուտոպիստական չի Մենք հաշվել ենք, ուրեմն ես խնդրեմ, որպեսզի դուք մենք հրապարակել ենք այդ տարեկ մեր հատուկ զեկույցը, խնդրեմ հատուկ զեկույցին նաև ծանոթանալ, բայց հիմա նաև կներկայացնեմ, որ մենք տեսեք ինչ ենք արել։ Մենք հաշվել ենք իրենց կողմից անգամ կիրառվող զինատեսակները, հաշվել ենք մահացու ուժը, lethal force անգլերեն կոչվում է, ուսումնասիրել ենք միջազգային փորձ, օրինակ միջազգային փորձը անվտանգության գոտիների շատ լավ միջազգային փորձ կա, որը մենք կարող ենք օգտագործել։ Այսինքն այդ որ ասում է անիրատեսական, եթե մենք շարունակենք այսպես հնարավորությունները զրոյացնել, կլինի անիրատեսական։ Հետո նաև մի կարևոր բան, մենք մեր ադրբեջանական զինված ծառայողների հեռացման այդ անվտանգության գոտու հարցում, տեսեք, եթե անիրատեսական լիներ, սեպտեմբերի 27-ին ԵԽԽՎ-ն հատուկ բանաձևով կետ առանձին կնախատեսեր մեր առաջարկի հիման վրա, որ անհրաժեշտ է դեմիլիտացված, այսինքն ապառազմականացված, բանակցություններ սկսել, այսպես է ասում, պետք է բանակցություններ սկսել, դեմիլիտացված, այսինքն ապառազմականացված գոտու ստեղծման հարցը։ Իսկ գիտեք, ներողություն, հատուկ զեկուցողի հետ ես անձամբ հանդիպել ընթացքում աշխատել ենք, այդ մարդուն գիտեք ինչպես կարողացանք նաև հետո պահել, համոզել, որտեվ ցույց տվեցինք այս փաստերը։ Ինքն էլ էր ասում, ասում էր, ախ դուք չեք պատկերացնում ինչ այնտեղ կատարվում, մարդիկ չեն կարողանում ապրել։ Հասկանում եք, սրանք Այս ամեն ինչ որ ես ասում եմ, այն պետությունների առաջարկածն է, տարիների պաշտպանած գաղափարներն են, որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո արել են այդ միջազգային հանրությունը, այդ ԵԱՀԿ-ի կանոնները, որ ընդունել են, այդ նույն այդ պետություններն են, չեն ընդունել եւ իրենց հիմա արածը ամբողջությամբ զրոյանում է։ Տեսեք, հայլային հետ քաշումը այստեղ Մեր կառավարությանը ես ինչի եմ այս հարցով քննադատում, որովհետև հայլային հետ քաշման պարագայում մենք երկրորդական ենք դարձնում սահմանում ապրող հայ քաղաքացու իրավունքների պաշտպանությունը։ Եթե մենք զորքերը հեռացնում ենք, ապա նույն տրամաբանությամբ մենք փաստորեն գնում ենք թիկունք մեր քաղաքացիների ու իրավունքների պաշտպանությամբ պետք է զբաղվենք։ Այդ թվում նաև սահմանապահ մարմիններն են զբաղվում մեր քաղաքացիների իրավունքների պաշտպանությամբ, ապահովելով նրանց անվտանգությունը։ Այս պարագայում, եթե ադրբեջանական վերահսկողության տարածքներում, ասենք Արցախի օկուպացված այդ տարածքներում ադրբեջանական զորքերը եկել կանգնել են եւ չկա այլ բնակչություն, նրանք ում են պաշտպանում տվյալ պարագայում։ Ոչինչ չեն պաշտպանում, բացառապես քաղաքական ճնշում են իրականացնում հայկական կողմի վրա։ Եվ երբ որ հայկական կողմն ասում է ոչինչ, ես էլ հետ գնամ, դու էլ հետ գնա, որտեղից հետ գնանք, մեր տարածքներից հետ գնանք, մեր քաղաքացիներին թողնելով անպաշտպան, սա անընդունելի տարբերակ է։ Հայլայնի մասին այս փուլում համենայն դեպս խոսելը ավելորդ է եւ վնասակար է հայկական շահի համար։ Վերջին հայտարարությունները կրկին հայլային հետ քաշման շատ անհաջող առաջարկը, որ անընդհատ հնչում է Ադրբեջանն էլ անընդհատ տարբեր ձևերով մերժում է ստեյության եւ դա անգամ նախապայման է սկսել համարել, ենթադրում եմ ուղղակի, որովհետեւ հրապարակային առնվազն դա է, չգիտեմ, Կուլիսների հետևում ինչ խոսակցություն է, ցույց է տալիս, որ Ադրբեջանը չի գնում այդ գործը։ Շատ բարի, բայց այդ ամենին հաջորդել է Բրյուսելը, չէ՞, Բրյուսելում պայմանավորվածություններ են ձեռք բերվել հենց հայելային հետ քաշման համանազատում սկսելու համար։ Հիմա խոսքը սրա մասին է, թե ոչ։ Ըստ էության, այո, որովհետև այսօրվա Բրյուսելյան պայմանավորվածության մասին է։ Այսօրվա ԱԳՆ-ի հայտարարությունը մամլոխոսնակի մակարդակով ցույց տվեց, որ հղում արեց Բրյուսելում ձեռք բերված պայմանավորվածությանը եւ նշեց դա Սոչիում ձեռք բերված պայմանավորվածությունները թղթավորված են մեծ հաշվով, որովհետև գիտենք, որ կար հանձնաժողովի ձևավորման մասին կետ հայտնի այդ եռակողմ հայտարարության տեքստում, դրանից հետո էլ նաև պրեսկոնֆերանսի ժամանակ շեշտեցին, որ գնում են հանձնաժողովի ձևավորմանը։ Ըստ էության Բրյուսելում ելնելով այսօրվա հայտարարությունից նաև պայմանավորվածություններ են միգուցե ձեռք բերվել հայելային հետքաշման մասին, ինչը ես կարծում եմ իհարկե չի բխում Հայաստանի շահերից։ Չի բխում Հայաստանի շահերից, բայց դրան էլ չի համաձայնում Ադրբեջանը, ինչ որ մի բան այստեղ այն չէ։ Գիտեք, շատ հետաքրքիր է, մեզ թվում է այն չի բխում Հայաստանի շահերից, պետք է արագորեն համաձայնվի Ադրբեջանը։ Դա այդպես չէ, որովհետև Ադրբեջանը զորքերով ներթափանցել է մեր սուվերեն տարածք, զբաղեցրել է կարևոր ռազմավարական կետեր եւ ուժի սպառնալիքի ներքո հարկադրում է Հայաստանի գնալ դեմարկացիայի, դելիմիտացիայի գործընթացի, ինքը հանդես գալով արդեն ուժի դիրքերից։ Այսինքն Ադրբեջանը շահավետ դիրքերում է եւ ես ցավոք չեմ բացառում առաջիկայում նոր հնարավոր էսկալացիաների գնալը, որովհետեւ Ադրբեջանը ոչ թե ուղղակի էսկալացիա է գնում, այլ գնում են կոնկրետ ռազմավարական նպատակներ հետապնդելով եւ դրանից հետո ավելի է խստացնում իր հռետորաբանությունը։ Իսկ ես երբ հայկական կողմը, օրինակ եթե այդ առաջարկը, օրինակ հնչեր մինչեւ մայիսի 12-ը, հայկական կողմը առաջարկեր ապա ռազմականացված գոտի ստեղծել, հետ քաշվել որոշակյորեն ինչ որ X կետի, որ ոչ այս տարածքը, ոչ այն տարածքը չհամարվեր, որ միայն այս տարածքի հաշվին, այսպես ասեմ։ Իսկ հիմա Հայաստանը իր տարածքի հաշվին առաջարկում է Ադրբեջանին հետ քաշվել, ինքն էլ չգիտեմ ուր է հետ քաշվել։